8-րդ դասարանցի Վաչեն արդեն ընկերացել է Կալաշնիկովի հետ։ Գիտի, կարևորը ճիշտ նշան բռնելն է։ Ռազմագիտության ժամին սովորում է նաև զինվորական կարգապահություն, ցանոթանում ռազմական գործողությունների մարտավարությանը։ Պատերազմին ցույց տալ պաշտպանությունները եւ ինչպես հարցակվել։ Զենք քանդել հավաքելը հրապուրում է Վաչեի դասընկերուհիներին, թեև նրանք բանակ չեն զորակոչվում, համոզված են, որ գիտելիքներն իրենց պետք են գալու։ Զենք քանդելը, մաքրելը, կրակելը դեր է գալի։ Զինխեքների համար երիտասարդին գրագետ եւ պատրաստված բանակ ճանապարելը պատասխանատու գործ է։ Որքան գրագետ է զինվորը, այնքան հուսալի է բանակը։ Ապագա զինվորին ամենից շատ հետաքրքրում է բանակի առօրյան նիստուկացը։ Ոնցած տարի նախնական զինվորական պատրաստյան առարկայից 35-րդ դպրոցը կազմակերպվել էր նախնական զինվորական պատրաստյան առարկայից մրցույթ եւ իմ աշակերտուներից մեկը գրավեց առաջին տեղը։ Մինչդեռ մասնակցում են 30 դպրոցի տղաներ նաեւ։ Դպրոցի ու բանակի կապը ամրացնելու համար պաշտպանության ու կրթության և գիտության նախարարությունները հայեցակարգ են մշակել։ Այլևս մեր համար ընդունելի չէ այն տեսակետը, որ ինչպիսին հասարակությունն է, այնպիսին էլ բանակը պետք է լինի։ Այսինքն մենք կփորձենք տարբերվել հասարակությունից, որպեսզի մենք կարողանանք այսպես մեր հետևից, մեր օրինակով տանենք և արմատախիլ անենք այն երևույթները, որոնք կան հասարակության մեջ։ Պաշտպանության նախարարի հրամանով այս տարվա լավագույն զինղեկներն արժանացան պարգևների։ Մարինե Ավանեսյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։